Գիտեք, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարին ուղղված մի քանի հարց ունեի։ Առաջին հերթին, թե ինքը կիսում է դավաճան Նիկոլ Փաշինյանի ստորագրած կապիտուլացիայի այդ փաստաթուղթը, որի հետևանքով մեր երկիրը ծանր խնդրի առջև է կանգնել, եւ ես չհասցրեցի տեղեկացնեմ եւ այդ հարցը ուղղեմ կրթության նախարարին, ինձ բերման ենթարկեցին։ Հաջորդ կարևոր հարցը, որի շուրջ ես ուզում էի նաև պատասխան ստանալ կրթության և գիտության մշակույթի նախարարից, հանդիսանալով մշակույթի նախարար, մենք Շուշիում թողել ենք հսկայական ժառանգություն, որովհետև գիտեք, որ Շուշին հանդիսանում է մշակութային մեր քաղաքներից մեկն էր, որտեղ բազմաթիվ թանգարաններ կային, եւ այդ պատերազմի օրերին, երբ բանակը առելի աշխատանք էր կատարում եւ դիմակայում էր թշնամուն, Արայիկ Հարությունյանը ոչնչով չզբաղվեց, նույնիսկ Արցախի նախագահի կոչից հետո, երբ թշնամին 5 կիլոմետր հեռավորության վրա էր գտնվում Շուշից, եւ այդ հսկայական ժառանգությունը քաղաքի հետ միասին գերեվարվեց և մնաց թուրքերին։ Եվ այս ամենի համար այս դավաճանական թիմը պատասխան է տալու, և սա նաև նրա հետևանքն է, որ Արայիկ Հարությունյանները ժամանակին Ռուսաստանի դեսպանատան առջև դրոշներ էին վառում, և այնուհետև այս պատերազմի ընթացքում տեղավորվել էին Սյունիքում ռուսական դրոշի ներքո և փորձում էին պաշտպանվել թուրքերից, և ամբողջ ժողովրդին թողնելով անպաշտպան այն դեպքում, երբ բանակը հետագայում շրջանառվեց և փորձում են նաև շրջանառել այդ թեզը, որ 25,000-անոց բանակը կհայտնվեր գերեվարման մեջ։ Եթե յուրաքանչյուր քաղաքացի նայել է Արցախի Հանրապետության քարտեզը, եթե մենք ունենք 25,000-անոց բանակ հարավում, ապա ինչպես թուրքերը հայտնվեցին Շուշիում։ Այս իշխանությունները, այս դավաճանները վաճառել են մեր հայրենիքը և ի վերջո պատասխան են տալու, և այդ պատասխանը իրենցից պահանջվելու է։ Իրենք իրենց ժառանգներով, իրենց գերտաստաններով այդ դավաճանական պիտակին արժանացել են և արժանանալու են շուն ֆրանգյուլի ճակատագրին, այն ճակատագրին, որին արժանացել են բոլոր դավաճանները։ Մեր հետագա քայլերը լինելու են հետևյալը. Արայիկ Հարությունյանը ոչ մի տեղ չի փախչելու, այդ հարցերին պատասխանելու է, և պատասխանելու է ոչ միայն ինձ, այլ նաև հայ ժողովրդին, և իր դավաճանական քայլերին, իր դավաճան ղեկավարին, այդ ամբողջ իրենց պատերազմական ընթացքում իրականացրած գործողության համար արժանանալու են ժողովրդի պատժին։ Ներեցում, բայց ձեզ համար պետք է որ պարզ լիներ, որովհետև Արայիկ Հարությունյանը հուշագրի ստորագրումից շատ կարճ ժամանակ անց Facebook-յան էջում իր էջում տեղադրել էր մեծադիր նկարը Նիկոլ Փաշինյանի և աջակցություն էր հայտնել։ Այո, հուշագրի ստորագրումից հետո Արայիկ Հարությունյանը տեղադրեց դավաճան Նիկոլի նկարը, որը տևեց ընդամենը մի քանի րոպե, քանի որ Արայիկ Հարությունյանը վախկոտ կերպար է ինքը ըստ էությամբ և վախենում է ամեն ինչից, նա նույնիսկ պատրաստ էր այդ պահին ջնջես նաև այդ նկարը, եթե դուք նկատել եք, հետո նորից ավելացրեց այդ նկարը, որ ինքը աջակցում է Նիկոլ Փաշինյանին, քանի որ այդ պահին ժողովրդական հուզումը շատ մեծ էր, ինքը իր վախից ջնջեց այդ նկարը, սակայն հետագայում, երբ տեսավ, որ իր դիմակիցները, դավաճանները դեռևս դիմադրում են, նա նորից վերադարձավ իր դավաճանական անցյալին։ Ուզում ասել, ձեզ համար պետք է պարզ լիներ։ Իմ համար պարզ լինի թե չլինի, նա պետք է դուրս գա հասարակության մեջ և հասարակությանը պատասխան տա իր դավաճան ղեկավարի Նիկոլ Փաշինյանի դավաճանական փաստաթուղթը ստորագրել։ Նայեք, մենք 44 օրերի ընթացքում կորցրել ենք մոտ 5000 քառակուսի կիլոմետր տարածք, որտեղ բանակը կռվել է, կամավորականները կռվել են, բայց Նիկոլ Փաշինյանի ստորագրած դավաճանական փաստաթղթի հետևանքով եւս 5000 քառակուսի կիլոմետր մենք պետք է փոխանցենք Ադրբեջանին։ Այսինքն, հասկանում եք, մենք 44 օր դիմակայել ենք, որպեսզի կարողանանք պահել մեր երկիրը, եւ այսօր գումարած դրան 6000 հայորդիներ հերոսի մահով, փառքով
նահատակվել են հանուն այդ սուրբ հողի եւ այսօր եւս 5000 քառակուսի կիլոմետր դավաճան Նիկոլը մի գրչի հարվածով նվիրում է Ադրբեջանին։ Սա չի կարող անպատիժ մնալ։ Պարոն Վարագյան, ի՞նչ տեղի ունեցավ, որ ձեզ մենման ենթարկեցին, որտեղ զրուցում էինք ոստիկանների հետ։ Ես ոստիկաններին ընդամենը փոխանցել եմ, որ եկել եմ, որպեսզի Արայիկ Հարությունյանից այդ նշված հարցերի մասին պարզաբանում ստանամ, եւ ոստիկանները ինձ նաեւ առավոտյան էին զանգել եւ հրավիրում էին ոստիկանության բաժանմունք զրուցելու։ Ես ասել եմ, որ զրուցելու որևէ բան չկա, որովհետեւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի գիտի, որ ինչ է տեղի ունեցել վերջին օրերի ընթացքում, եւ ես գնում եմ այդ հարցերի շուշ պարզաբանում ստանալու։ Եթե իրենք կարող են պարզաբանում տալ Արայիկ Հարությունյանի փոխարեն, ես իհարկե ցանկացած մեկ, ով Արայիկ Հարությունյանի քայլերի պատասխանը կարող է տալ, ես կարող եմ մոտենալ եւ իրենից լսել, բայց ոստիկանությունը չկարողացավ այդ դավաճանական կերպարների արած քայլերի պատասխանը տալ, եւ ես գնացել էի, որպեսզի Արայիկ Հարությունյանին փոխանցեի այդ հարցերը եւ լսեի նրանից հարցերի պատասխանը։ Ոստիկանները ուղղակի կատարելով այս դավաճանների հանձնարարականը, որի համար իրենք նաեւ պատասխանատվություն են կրում եւ ժամանակի ընթացքում իրենք էլ են զգալու, թե ինչպիսի դավաճան կերպարների հանձնարարական են կատարել, իրենք ինձ ընտեղից բերման ենթարկեցին։ Դուք միայնակ չեք, չէ՞, բերման ենթարկվել։ Ես միայնակ չէի, կարծեմ երկու հոգու էլ են բերման ենթարկել։ Ես երեկոյան նշել էի, որ պետք է գնամ նախարարություն եւ պատասխան ակնկալեմ, այնտեղ քաղաքացիներ կային, ովքեր ես երևույթին ում հետաքրքրում էր այդ հարցերը, եւ իրենք նույնպես եկել էին այդ հարցերի պատասխանները ստանալու։